Kemp Mobile. Ko Tavaim Banka. Արդյոք Նյուզ-ԵՄ-ի եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի ապրիլի 15-ի թողարկումը, տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ Ղազախստանը պատրաստ է դեպի Հայաստան արտահանման ծավալը հասցնել 350 միլիոն դոլարի նշաձողին։ Այդ երկրի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկայևն է հայտարարել Երևանում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ համատեղ հայտարարությունների ընթացքում։ Տոկայևը նաև տեղեկացրել է, որ Հայաստանին առաջարկել է իրականացնել մի շարք համատեղ ներդրումային ծրագրեր, ինչը ըստ նրա այս դժվար աշխարհաքաղաքական իրավիճակում ակտուալ է։ Այսօրվա բանակցություններում ընդգծել ենք երկու պետությունների միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի ապրիլի 2-ին կայացած 10-րդ հոբելյանական նիստի, ինչպես նաև օրերս Երևանում կազմակերպված գործարար համաժողովի անցկացումը։ Այս համատեքստում գործընկերոջս հետ նախանշել ենք տնտեսական փողբոք գործակցության բազմաբնույթ օրակարգի հետագա ընդլայնման հնարավորությունները, միտված նոր հեռանկարային ուղությունների բացահայտման ու փոխշահավետ նախագծեր իրագործման միջոցով երկու պետությունների միջև համագործակցության ամրապնդմանը, այդ թվում տրանսպորտային լոգիստիկ ոլորտում։ Մենք համակարծիք ենք, որ չնայած երկում առևտրաշրջանառության ծավալների շարունակական աճին, Հայաստանի և Ղազախստանի միջև առկա է դեռևս չիրացված ներուժ զարգացնելու առևտրատնտեսական համագործակցությունը, խթանելու ներդրումները, զարգացնելու ենթակառուցվածքային կապերն ու առևտուրը։ Այս առումով ողջունում ենք ղազախստանյան գործարար առաքելության վերջերս Հայաստան կատարած այցը։ Ի պատասխան վարչապետին Տոկայևը նշեց, բարձր են գնահատում Հայաստանի ձգտումը հարավային Կովկասում վերականգնել տրանսպորտային կապերը։ Մենք կոնկրետ միջոցներ պետք է ձեռնարկենք ավելացնելու համար ցանկը արտանման և ներմուծման ապրանքների, դրա համար առավելագույնս էֆեկտիվ պետք է օգտագործվեն գոյություն ունեցող հնարավորությունները։ Ղազախստանը պատրաստ է Հայաստանի արտանման ծավալը հասնել 350 միլիոն դոլարի նշաձողին։ Պետք է ակտիվացնել հարաբերությունները արդյունաբերության, ֆինանսների, նորարարության, զբոսաշրջության, գյուղատնտեսության և այլ ասպարեզներում։ Այս իմաստով ես առաջարկեցի հայկական կողմին իրականացնել մի շարք համատեղ ներդրումային ծրագրեր։ Սա մասնավորապես ակտուալ է այսօրվա դժվարին աշխարհատնտեսական աշխարհաքաղաքական իրավիճակում, այս ուղղությամբ աշխատանքները միջկառավարական հանձնաժողովի ուշադրության կենտրոնում են։ Բացի այդ, մենք պետք է ակտիվացնենք գործարար առաքելությունների միջև շփումները, այս քայլերը կնպաստեն գործարար խորհրդի անապահ ստեղծմանը, ամրացնելով կապերը երկու երկրների բիզնեսների, ներկայացուների միջև, սա նաև թույլ կտա բարելավել ներդրումային հարաբերությունները մեր երկու երկրների միջև, տրանսպորտային լոգիստիկ սեկտորը նույնպես մեծ նշանակություն ունի։ Վարչապետը նշեց, որ ժանդրադարձ է եղել նաև հարավային Կովկասում անվտանգության և կայունության ապահովման հետ կապված իրավիճակին։ Տեղեկացրեց, ներկայացրել է Ադրբեջանի հետ բանակցությունների վերջին զարգացումները, վերահաստատելով Հայաստանի Հանրապետության տարածաշրջանում կայուն և տևական խաղաղության հաստատելու պատրաստակամությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև արդեն իսկ համաձայնեցված երեք սկզբունքների հիման վրա։ Անդրադառնալով խաղաղության խաչմերուկին, շեշտեց, նախագծի կյանքի կոչումը կարող է աժմատապես փոխել իրավիճակը տարածաշրջանում։ Ենք նաև հարավային Կովկասում անվտանգության և կայունության ապահովման հետ կապված իրավիճակին։ Գործընկերոջս ներկայացրել եմ Ադրբեջանի հետ բանակցությունների վերջին զարգացումները, վերահաստատելով Հայաստանի կառավարության տարածաշրջանում կայուն և տևական խաղաղություն հաստատելու պատրաստակամությունը, Հայաստանի և Ադրբեջանի միջև արդեն իսկ համաձայնեցված երեք սկզբունքների հիման վրա։ Դրանք են Ղազախստանի Ալմատի քաղաքում 1991 թվականի դեկտեմբերի 21-ին ընդունված հռչակագրի դրույթների հիման վրա տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը և Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացի իրականացումը, ինչպես նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը, պետությունների ինքնիշխանության և իրավազորության հարգման, փոխադարձության ու հավասարության սկզբունքների հիման վրա։ Վերջինիս համատեքստում անդրադարձել ենք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ նախագծին, որի կյանքի կոչումը կարող է արմատապես փոխել իրավիճակը տարածաշրջանում։ Եզրափակելով խոսքս,
Ցանկանում եմ հավելել, որ մեր համանման դիրքորոշումը պետությունների ինքնիշխանության եւ անկախության վերաբերյալ, ինչպես նաեւ երկու ստեկ հետաքրքրություն տարածաշրջանային ենթակառուցվածքների եւ տրանսպորտային կապուղիների դիվերսիֆիկացման հարցում պարարտող են ստեղծում վերոնշված ուղղությամբ համատեղ աշխատանքի ակտիվացման համար։ Կասիմ Ժոմարտ Տոկայևի հայաստանացի արդյունքներով ավելի վաղ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ու Ղազախստանի նախագահի միջև ստորագրվել է համատեղ հայտարարություն, ստորագրվել են նաև մի շարք այլ փաստաթղթեր։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը եւ Ղազախստանի փոխվարչապետ արտաքին գործերի նախարարը ստորագրել են միգրացիայի ոլորտում համագործակցության մասին եւ քաղաքացիների այցելությունների ու գտնվելու կարգի մասին համաձայնագիրը։ Ստորագրվել է նաեւ միջազգային ավտոմոբիլային հաղորդակցության մասին համաձայնագրում փոփոխություններն ու լրացումները, ավիացիոն իշխանությունների միջև փոխընդմրման հուշագիրը, ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի համագործակցության հուշագիրը, առևտրատնտեսական համագործակցության ճանապարհային քարտեզը, տեղեկատվական եւ հաղորդակցական տեխնոլոգիական համագործակցության հուշագիրը։ Ռուսաստանի կառավարությանը ներկայացվել է միգրանտների նկատմամբ վերահսկողությունը խստացնելու օրինագիծ։ Մանրամասները հրավիրված ասուլիսում հայկական Կարիտաս կազմակերպության փորձագետ Տաթևիկ Բեժանյանն է մանրամասնել։ Հրավիրված մամուլի ասուլիսում հայկական Կարիտաս կազմակերպության միգրացիոն ծրագրի փորձագետ Տաթևիկ Բեժանյանը նշեց, որ միգրանտների նկատմամբ վերահսկողությունը խստացնելու քաղաքականությունը նորություն չէ։ Դեռ 2018 թվականից արդեն այդ ուղղությամբ աշխատանք կատարվում է եւ յուրաքանչյուր տարի առաջարկվող փոփոխությունների որոշակի խմբականակ կյանքի է կոչվում։ 2023 թվականին եւս եղել են խստացումներ, ինչն էլ իր ազդեցությունն է թողել միգրացիոն հոսքի վրա։ Այժմ ներկայացվածի մեջ, ինչպես օրինակ ժամանակավոր գտնվելու ռեժիմի փոփոխությունը 189 ռեժիմը, այսինքն օտարերկրացին ոչ վիզային ռեժիմի երկրները, դրանք 61 երկրներ են, ոչ վիզային ռեժիմի երկրների քաղաքացիները կարող են Ռուսաստանի Դաշնությունում տարվա ընթացքում յուրաքանչյուր 180 օրվա մեջ գտնվել գումարային 90 օր։ Նոր փոփոխություններով առաջարկվում է այդ ժամկետը փոխել եւ դարձնել 365 օրվա մեջ 90 օր գումարային դարձյալ։ Հաջորդ փոփոխությամբ առաջարկվում է օտարերկրացիների համար ստեղծել թվային պրոֆիլ, որը կմիավորի քաղաքացու մասին պետական մարմինների ու կազմակերպությունների տեղեկատվական համակարգում առկա տվյալները։ Կներդրվի նաև Ռուսաստանի Դաշնությունում օտարերկրյա քաղաքացու ինքնությունը հաստատող մեկ այլ փաստաթուղթ։ Նախագծով առաջարկվում է ուժեղացնել վերահսկողությունը այն գործատուների նկատմամբ, որոնք ցանկանում են ունենալ օտարերկրացի աշխատողներ։ Միգրացիոն խստացումներ միշտ էլ կլինեն, շատ կարևորը գործընթացների մասին տեղեկացված լինելը, Բեժանյանն է նշում։ Հաճախ մեր միգրանտներ տեղյակ չեն դրանից, կամ կարծում են, որ չնայած օրենքը այդպես է ասում, բայց որևէ մեկը այդպես չի անում։ Դա իհարկե ճիշտ չի, եւ իրենք ունեն թյուր պատկերացում դրա հետ կապված, ուղղակի տարիներ շարունակ իրենք նման կերպով են մնացել, տվել են գումար ինչ որ գործանողների, որոնք իրենց համար ռեգիստրացիա են սարքել, ոչ միշտ է, որ այդ ռեգիստրացիան եղել է բազաներում, ցավոք սրտի, այսինքն կեղծ միգրացիոն հաշվառումներ են եղել, ինչի արդյունքում անձը սահմանը հատելուց հետո մուտքի արգելք է ստացել 3-ից 10 տարի ժամկետով։ Հաջորդը անձինք, երբ որ անցնում են բուժ զննում, մատնահետք են հանձնում, 22 թվականին մեծ մասը եղել է այդ օրենքի չիմացության արդյունքում, երբ որ անձինք չեն իմացել, որ օրենքի ուժի մեջ է մտել եւ իրենք պարտավոր են մուտքի պայծ սկսած որոշակի ժամանակահատվածում, ինչպես նշեցի աշխատանքի մեկնողները 30-օրյա ժամկետում, անցնեն բուժ զննում, հանձնեն մատնահետք։ Ցավոք, այսօր նրանցից շատերը կարծում են, որ այդ մատնահետքի քարտը, որը տրվել է 10 տարով, դա վերաբերվում է նաև բուժ զննմանը։ Եվ 23 թվականին միգրացիոն հաշվառման դադարեցման հիմնական խնդիրներից մեկը եղել է այն, որ անձինք բուժ զննման տեղեկանքի 12 ամիսը լրանալուց հետո հաջորդ բուժ զննումը չեն անցել։ Սա բերել է հաջորդ ալիքի։ Իսկ այս փոփոխությունները, եթե ուժի մեջ մտամ, սա բերելու է մեկ այլ մեծ ալիքի։ Միգրացիոն փոփոխությունները վերաբերում են բոլորին, անկախ նրանից, թե անձը որ երկրի քաղաքացի է։ Մասնագետը նշեց, որ այս նոր փոփոխությունների ուժի մեջ մտնելուց հետո սպասվում է, որ մուտքի արգելք ստացողների թիվը կավելանա, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնություն մեկնողների թիվը կկրճատվի։
Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը ընդունել է Վասիլիս Մարագոսին։ Քննարկվել են Հայաստանի Հանրապետություն ԵՄ առևտրատնտեսական համագործակցության հերանեկարները։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը ընդունել է Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլիս Մարագոսին։ Հանդիպմանը ներկա են եղել նաև նախարարի տեղակալներ Ռաֆայել Գևորգյանն ու Նարեկ Հովակիմյանը։ Քննարկվել են Հայաստանի Հանրապետություն ԵՄ առևտրատնտեսական համագործակցության ընդլայնմանը, ԵՄ-ի կողմից տրամադրվող ոլորտային ֆինանսական և տեխնիկական աջակցությունը, արևելյան գործընկերության շրջանակներում երկկողմ և բազմակողմ համագործակցությունը, համատեղ իրականացվող ծրագրերին և նախաձեռնություններին առնչվող մի շարք հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի Հանրապետություն ԵՄ համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի ներքո ամրագրված դրույթների իրականացմանը։ Կողմերը մտքեր են փոխանակել Հայաստանի Հանրապետության տնտեսության առաջնահերթ ուղղությունների, արտահանման, խթանման ու դիվերսիֆիկացման, ներդրումների ներգրավման, կապիտալ շուկայի զարգացման, որակի ենթակառուցվածքների բարելավման, գյուղատնտեսության զարգացման և վերջինիս մասով ԵՄ-ի կողմից տրամադրվող աջակցության ծրագրերի ուղղությամբ։ Կարևորվել է ներկայումս ստեղծված նոր իրողությունների շրջանակներում ԵՄ-ի հետ փոխհարաբերությունների խորացման Հայաստանի Հանրապետության հանձնառությունը և պատրաստակամությունը առավել ակտիվ մասնակցություն ունենալու ԵՄ-ի կողմից իրականացվող և նախատեսվելիք տարածաշրջանային ծրագրերում։ Նախարարը հյուրերին ներկայացրել է նաև Հայաստանի Հանրապետության կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը ու դրա սկզբունքները։ Վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Ապրիլի 15-ի դրությամբ Հայեկոնոմբանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 392, վաճառվում 401 դրամով։ 1 եվրոն գնվում է 413, վաճառվում 431 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 4.20, վաճառվում 4.39 դրամով։ Այսքանը, կհանդիպենք։